Ցանկանալով իրացնել հայցարինի փաստերի շուրջ հարցեր ուղղելու իրենց իրավունքը, հարցեր են ուղղել հայցվող կողմից, սակայն դատարանի կողմից դրանք անում հանվել են։ Մինչդեռ դրանք ուղղակիորեն առնչվում են հայցարինի փաստերին։ Այնուհետև փաստաբան Սիմոն Բաբայանը ցանկացել է իրացնել դատական նիստի ընթացքում ծագող բոլոր հարցերի վերաբերյալ փաստարկներ և դիրքորոշումներ ներկայացնելու իր քաղաքացիական դատավարության օրենսգրքի 32-րդ հոդվածով սահմանված իրավունքը, սակայն դատարանն այս անգամ ևս չի թույլատրել հայտնել դրանք և վերջինիս անհիմը զրկել է այդ իրավունքից։ Այնուհետև ներկայացրած հայցային բաղադրություն կիրառելու մասին միջնորդության մերժելու մասին վերջնական որոշումներում արտահայտվել են այնպիսի իրավական նշանակություն ունեցող դիրքորոշում, ինչը վկայում է դատարանի կողմնակալ վերաբերմունքի առկայության մասին մեջ բերեմ, ինչ վերաբերվում է դատախարության կողմից պետության բույքային կամ ոչ բույքային շահերի պաշտպանության նպատակով դատարան հայց ներկայացնելու իրավասությանը, ապա այն նախատեսված է դատախարության մասի օրենքի 29-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով, ըստ որի դատախազի կողմից պետական շահերի այդ թվում պատվիրակված լիազորությունների իրականացման համար պետության կողմից համայնքին ուղղված ֆինանսական միջոցների պաշտպանության հայց հարուցելն ընդգրկում է քաղաքացական դատավարության տարբեր պետության բույքային և ոչ բույքային շահերի պաշտպանության հայցի հարուցումը։ Տվյալ դիրքորոշման արդեն իսկ պարզ է դառնում դատարանի մոտեցումը Սյունիքի հեռանկար և հետևաբար կողմի նկատմամբ կողմնակալ վերաբերմունքի մասին սահմանության 176-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն դատախազությունն օրենքով սահմանված բացառիկ դեպքում և կարգով պետական շահերի պաշտպանության հայցը հարուցում դատարան։ Դատախարության մասին օրենքի 29-րդ հոդվածի առաջին մասը սահմանում է դատախազի կողմից պետական շահերի այդ թվում պատվիրակված լիազորությունների իրականացման համար պետության կողմից համայնքին ուղղված ֆինանսական միջոցների պաշտպանության հայց հարուցելն ընդգրկում է քաղաքացական դատավարության կարգով պետության բույքային ոչ բույքային շահերի պաշտպանության հայցի հարուցումը, վարչական դատավարության կարգով պետության բույքային և ոչ բույքային շահերի պաշտպանության հայցի հարուցումը, քրեական դատավարության կարգով հանցագործության ուղղակիորեն պետությանը պատճառված բույքային վնասի հատուցման հայցի հարուցումը և ապօրինի ծագում ունեցող բույքի բռնագանձման մասին Հայաստանի հանրության օրենքի հիման վրա բույքի բռնագանձման հայցի հարուցումը։ Տվյալ իրավական կարգավորումները վկայում են, որ պետական շահերի պաշտպանության նպատակով քաղաքացական դատավարության կարգով դատախազի հայց հարուցելու իրավասությունը իսկ սահմանափակված է։ Սահմանական նորմը հստակ սահմանում է, որ պետական շահերի պաշտպանության հայց դատախազության կողմից կարող է հարուցվել օրենքով նախատեսված դեպքերում և կարգով։ Սուն գործով դատարանը ակնհայտորեն չի մատնշում, թե դեպքերից որն է առկա, որպեսզի պայմաններում միայն դատախազության իրավասությունը տվյալ հայց ներկայացնելու մասով լինի հնարավոր։ Դատախազության մասին օրենքի 29-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն դատախազը պետական շահերի պաշտպանության հայց հարուցում է հետևյալ բացառիկ դեպքերում և մատնանշված են 3 այն դեպքերը ագրեդատան։ Փաստորեն դատարանը անտեսել է նշված կարգավորումը, ավելին որևէ կերպ չի պարզել, իսկ գործի նյութերում ևս առկա չէ որևէ վերաբերելի ապացույց դատախազի հայց հարուցելու իրավասության առկայության վերաբերյալ։ Այդ հանգամանքը հանգեցնում է նշված հայցատիմին վարույթ ընդունելու որոշման, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության անունից ներկայացուցիչություն իրականացնելու իրավաչապության ուղղակի բացակայությանը։ Կասկածի տակ չդնելով դատարանի ձեռնահասությունը, ուղղակի տպավորություն է ստեղծվում դատարանի անկողմնակալության բացակայության վերաբերյալ։ Նշվածից բացի, հայցային բաղադրություն կիրառելու միջնորդությամբ ներկայացվել է հիմնավորում առայն, որ դատախազության մասին օրենքի 29-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետի կիրառությունը սուն գործով ևս բացառվում է, այսինքն առկա չէ տվյալ բացառիկ դեպքը, երբ դատախազը պետական շահերի պաշտպանության հայցը հարուցել ելնելով այն հանգամանքից, որ պետական շահերի խախտում է տեղի ունեցել այն հարցերով, որոնցով հայց ներկայացնելու օրենսդրությամբ վերապահված չէ որևէ պետական կամ տեղականության կառավարման մարմին։ Ի հիմնավորում նշվածի ներկայացվել է դատալեկտ տեղեկատվական համակարգից դատավոր Կարապետ Բադալյանի նախագահության քննված թիվ ՍՏՄ-1/1344/02/21 քաղաքացական գործը ըստ հայցի պետական եկամուտների կոմիտեի ինդեմ Աննա Ղևոնդյանի
2010-169 դրամ գումարի բռնականացման պահանջի մասին։ Նկատի ունենալով, որ դատարանը հստակ տիրապետում է տեղեկատվության առայն, որ հարկային մարմինն ունի լիազորություն պետական շահերի խախտման վերաբերյալ հայց հարուցելու դատարանը ընդդեմ ֆիզիկական անձի, սակայն նշվածի կապակցությամբ դատարանը ներկայացնում է հետևյալ տեսակետը։ Ինչ վերաբերում է վերնշված ուղղ քաղաքացական գործով ըստ հայցի պետական եկամուտների կոմիտեի ընդդեմ Աննա Գևոնդյանի 210169 դրամ գումարի բռնականացման պահանջի մասին վճռին, ապա միջնորդությամբ այն ներկայացնում է որպես հարկային մարմնի կողմից պատասխանողից վնասի բռնականացման պահանջի գործ, այն դեպքում երբ դրալ գործով գումարի բռնականացման պահանջ է ներկայացվել հարկատու անձից, վկայակոչելով քաղաքացական օրենսգրքի 10/1992-1993 հոդվածներ, այսինքն գործը վնասի հարուստման պահանջ վերաբերյալ չէ, ինչպես նաև պատասխանողը հարկատու անձն է, այլ ոչ այլ անձ, որը վնասը պատճառ է պետությանը և որպես իրավական փաստարկություն գործի նկատմամբ կիրառելի չէ։ Այո, իսկապես նշված գործի ուսումնասիրությունը վկայում է այն մասին, որ վկայակոչվող գործով հայցադիմումը ներկայացվել է քաղաքացական օրենսգրքի 10/1992-1993 հոդվածներում նախատեսված իրավական հիմքերի շրջանակներում, այն էլ որպես քաղաքացիական իրավական պաշտպանության եղանակ, անդրադառնում հարստացումից բխող պահանջ և ոչ վնասի հատուցում, այսինքն հիմնավորումը վերաբերել է այն հանգամանքին, որ հայցվոր Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող պետական եկամուտների կողմից պետական շահերի պաշտպանության շրջանակներում իրավասում է քաղաքացիական իրավական պահանջ ներկայացնել ընդդեմ ֆիզիկական անձի, և այդ մասին հրաշալի իրազեկված է դատարանը, ինչ վերաբերում է դատարանի այն տեսակետին, որ զգալ գործը վնասի հատուցման պահանջի վերաբերյալ չէ, և պատասխանողն էլ հարկատու անձն է, այլ ոչ այլ անձ, որը վնաս է պատճառ պետությանը, և որպես իրավական փաստարկություն գործի նկատմամբ կիրառելի չէ, ևս իրավաչափ չէ։ Բացարք եմ հայտնում ձեզ դատավոր Կարապետ Բատալյանին և խնդրում եմ, որ սուր միջնորդությունը բավարարվի, ես ու դատական գործը փոխանցվի այլ դատավորի քննությանը վերնշված կասկածներ փառատելու համար։ Այո, արդյունքը դատարանը ստերցան ներկայացված գրավոր տեսքով և առանցքային դիտարկումների հետևյալ ամենանաև մեր համար էականը, որ մենք այս գործի քննության ընթացքում ստերցան անկեղծ ասած մինչև վերջը չունենք ընկալում, վերջում մենք մեզ մոտ հայցվոր կողմը դատախազությունը Հայաստանի Հանրապետությունը դիտարկում ենք որպես դատավարության սուբյեկտ թե ոչ, և երկրորդ հարցը, որը ևս առանցքային նշանակություն ունի, առհասարակ դատախազության այս գործի մասնակցելու հնարավորության մասին։ Սահմանադրական նորմը հստակ ուղղագծում է այն ձևաչափը և այն դեպքերը, տալիս է երկու պարտադիր պայման. կարգ, որը պետք է նախատեսված լինի օրենքով, և պայմաններ, որոնք ևս պետք է արտադրվի օրենքով։ Եվ բացառապես այդ կարգի և պայմանների միաժամանակի արկայության դեպքում մենք հնարավորություն կունենանք ուրեմն տեսնելու դատախազությանը այս գործով հայցվելի կարգավիճակում։ Հայցային վաղեմություն միջնորդություն ներկայացնելիս մենք այդ դիտարկումը ևս ներկայացրել ենք, և այս առումով դատարանը հանգել է մի եզրակման, որ ըստ էության սահմանադրական նորմը պահպանված է, այն պահանջում, որ մենք առ այսօր չունենք մատնանշում այն դեպքերի, թե որ դեպքերում հնարավորություն ունի դատախազությունը ուրեմն մասնակցելու գործի քննության։ Որպեսզի օրենսդրական հստակ ձևակերպումների մեջ չմտնեմ, այո, իսկապես դատախազության մասին գրեթե տալիս է կարգը, թե ինչ ժամանակով է դատախազությունը մասնակցում շահերի պաշտպանության։ Դա քաղաքացական հայցն է, վարչական դատախազության շրջանակում քննվող հայցն է, և քրեական դատավարության կարգով ներկայացված քաղաքացական հայցն է, և մատնանշվել է նաև ապօրինի ծագում ունեցող ուրեմն բռնակազմի մասին օրենքի շրջանակներում ներկայացված հայցը։ Այդ հայցահատեսակների ներկայացման հնարավորությունը ևս օրենսդիրը հստակ սահմանել է և ասել է, որ հետևյալ բացառիկ ներկերում է դառնում։ Առաջին դեպքը դա այն դեպքն է, երբ որ դատախազությունը իր լիազորությունները իրականացնելիս համապատասխան պետական մարմին տվել է ստերության ցուցում և այդ մարմինը ստերության չի կատարել պարտավորությունները և դրա փոխարեն կատարել է դատախազությունը,
Երկրորդը, երբ որ դատախազություն իր իրազորությունները յուրաքանչյուրին սպասում է, որ պետական շահերի պաշտպանության հայցատեսակով որևէ մարմին ներկայացնելու իրավասություն չունի, եւ երրորդ դեպքը եւս ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագազման օրենքի շրջանակներում ուրեմն ներկայացված հայցատեսակ։ Սույն գործի քննության ընթացքում մենք իմ կողմից մատնանշված այդ երեք դեպքերից որևէ մեկը մեզ մոտ այդպես էլ չբացահայտվեց, այնպես մենք չգիտենք այդ մասին։ Եվ ելնելով այդ կանխարգելից, որ հավանաբար դատախազությունը ներկայացրել է հայցադիմումը, ելնելով այն տեսանկյունից, որ նա համարել է, որ որևէ պետական մարմին այդ լիազորությունները ոչ պաշտ չէ, մենք կկողակոչեցինք համապատասխան իրավական կարգավորումները եւ նաեւ դատական պրակտիկան, որտեղ ցույց տվեցինք, որ այս իրավահարաբերություններում ամենահավանական այդպիսի վնասի հատուցման պահանջ ներկայացնող կամ պետական շահերի պաշտպանության շրջանակներում հայցադիմում ներկայացնող մարմիններից մեկը դա հանդիսանում է պետական երկրների կողմից։ Եվ պետական եւ ներկայացրեցինք համապատասխան իրավակի իրապրակտիկան, որտեղ որ նույն դատարանի ցենտրալիզացիան գործի քննության ընթացքում այդպիսի հայցադիմում թեև այո իսկապես ոչ վնասի հատուցման, այլ անիմն հարստացման ուրեմն շրջանակներում իրականացվել է գործի քննությունը ավելին դատարանը բավարարել։ Հատկանշական է, որ դատարանը այդ գործի քննությունը իրականացել է ոչ թե պետաիրավական լիազորությունների շրջանակներում ուրեմն հարկային պարտավորություններ չկատարելու կոնտեքստում, այլ գործի քննությունը իրականացվել է բացառապես քաղաքացիական իրավական պաշտպանության ուրեմն կոնտեքստում, հիմք ընդունելով, որ տեղի ունեցավ անիմն հարստացում եւ այլ որպեսի այդ պաշտպանության ձևաչափերից մեկը կիրառվում է։